Տարկետման կարգում փոփոխությունները մի կողմից դրական, մյուս կողմից բացասական հետևանք են ունեցել։ Նկատում են մասնագետները արձանագրում 2018-ին օրենքի փոփոխությունից հետո մոտ 50%-ով կրճատվել է գիտությամբ զբաղվողների թիվը։ Գործող կարգավորման տարկետում տրվում է բացառիկ դեպքերում, երբ աշակերտը կամ ուսանողն ունի մեծ նվաճումներ, հավակնում է կրթությունը շարունակել միջազգային բուհերում։ Խոսքը միջազգային և հանրապետական առարկայական օլիմպիադաներում հաղթողների մասին է։ 2022 թվականի ամառային զորակոչի պարտադիր զինվորական ծառայությունից տարկետման ստանալու իրավունքով իհարկե դիմել էին 267 քաղաքացի, բայց տարկետման իրավունքի տրամադրում իրականացվել է մոտ 220 անձի, այդ թվում 3 կրթական ծրագրերով ներառյալ և բակալավրիատ, և մագիստրատուրա, և ասպիրանտուրա։ Մինչև 2018 թվականն ամեն տարի հանրապետության բուհերում մոտ 700 հոգի ստացել է տարկետման իրավունք, մոտ 500-ը բաժին է հասել մայր բուհին։ Օրենքի փոփոխությունից հետո պատկերն այլ է, օրինակ 2021-ին Երևանի պետական համալսարանում 32, 2022-ին 22 տեղ է հատկացվել, այսինքն մոտ 95%-ով պակաս։ Ես ենթադրում եմ, որ օրենքի փոփոխությունը ավելի սելեկտիվ է դարձել և ավելի թիրախային է դարձել այն մարդկանց, որոնք ի վերջո հայտնվում են մագիստրատուրայում կամ ասպիրանտուրայում։ Վիճակագրության համար պարզապես ասեմ, որ բակալավրիատ ավարտածների ընդամենը 30%-ն է գնում մագիստրատուրա և ավելի քիչ տոկոս դեպի բարձագույն կրթության երրորդ աստիճան, այսինքն ասպիրանտուրա։ Նախարարության իրավաբանական վարչության պետն ասում է, արդյունքները վերլուծել զորակոչից տարկետման տեղերի կրճատումը դրական են գնահատում։ Հովհաննես Գևորգյանի խոսքով, ինչպես հիմա, այնպես էլ նախկինում քիչ են դեպքերը, երբ երիտասարդները գիտության ճանապարհը կիսատ են թողնում, զբաղվում ավելի եկամտաբեր գործով։ 40-50 հոգի ասպիրանտական տարկետման իրավունքից օգտվողներից կեսը կամ կեսից մի փոքր պակասը արդեն գիտական գործնությամբ զբաղվելու և գիտնական դառնալու ուղղությամբ են գնում։ Մայր բուհի ասպիրանտուրա ընդունվածների ընդամենը 38%-ն է կարողացել այս տարի պաշտպանել թեկնածուականը։ Այսպիսով գիտնական դառնում է թեկնածուական պաշտպանողներից ամեն երրորդը։ Էլինա Ասրիանի վստահեցմամբ կրթության ընկալումը բանակից առաջ և բանակից հետո խիստ տարբերվում է։ Եվ մոտիվացիայի տարբերություն կա, և աշխարհընկալման տարբերություն կա, և կրթություն արժևորելու տարբերություն կա, այսինքն այդ երկու տարին էական անորեն ազդեցություն են ունենում անձի սոցիալականացման վրա, նրա զարգացման վրա։ Որ տարկետում ստացած ասպիրանտները հասցնեն թեկնածուական ատենախոսության պաշտպանությունն ավարտին հասցնել, կրթության, գիտության, մշակույթ և սպորտի նախարարությունն ազգային ժողովին առաջարկեց զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում լրացումներ կատարել։ Խորհրդարանը նախագիծն ընդունեց և ծառայության ենթակա տարիքային շեմը 27-ից դարձավ 28։ Սա պայմանավորված էր կրթության ցիկլի երկարաձգման հանգամանքով, եթե նախկինում հիմնական կրթությունը 10 տարի էր, ապա այսօր 12 տարի։ Մենք սահմանում ենք մի դրույթ, մի նպատակ, որտեղ հստակ ընդգծում ենք, որ կրթական հիմքով նախկինում տարկետում ստացած անձին հնարավորություն տրվի ևս 1 տարի, որպիսի այդ ասպիրանտական վերջի փուլի ուսումնառությունը պատշաճ ձևով կազմակերպվի և այդ 1 տարին ունենա որպես ժամանակ ավելի լավ զբաղվելու և ավելի նպատակային օգտագործելու համար։ Բուհերը գիտամանկավարժական կադրերով համալրելու համար նախարարությունն ազգային ժողովին առաջարկել է տարկետում տրամադրել նաև բարձր տեխնոլոգիաների ճարտարապետության ու մաթեմատիկական ուղություններում սովորողների համար, հստակ սահմանելով բուհերի ցանկն ու կոնկրետ մասնագիտացումները։ Նախագիծն ազգային ժողովում քննարկման փուլում է, գլխադասային հանձնաժողովում ստացել է դրական եզրակացություն։ Հովհաննես Վարդանյան, Հովհաննես Քյոսեյան, լուրեր,